Բարձր սարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար այսօր տեղի ունենում ոստիկանության բարեփոխումների համակարգ խորհրդի նիստ, եւ ես կարող եմ ուրախությամբ արձանագրել, որ խորհրդի գործունեությունը որոշակի հանգրվանի է հասել, այն իմաստով, որ բարեկային ոստիկանությունը Հայաստանի Հանրապետությունում արդեն իսկ իրողություն է, որը էական փոփոխություն է մեր հանրապետության կյանքում, և մենք տեսնում ենք, որ այդ պրոցեսը նաև ինչպես պայմանավորվել ենք, առանց ընդհատման շարունակվում է և ներկայումս ընթանում է բարեկային ոստիկանության ներդրման պրոցեսը Շիրակի և Լոռու մարզերում։ Իհարկե այս ընթացքում նաև իհայտ են եկել որոշ խնդիրներ, որոնք պետք է քննարկվեն, և որպեսզի գործընթացը ավելի արդյունավետ լինի և բարեկային ոստիկանության աշխատանքները ավելի արդյունավետ լինեն, պիտի ընդգծեմ նաև, որ բարեկային ոստիկանության բարեփոխումները կամ ներդրումը շատ կարևոր գործընթաց է, բայց դա ոստիկանության բարեփոխումների միակ բաղադրիչը չէ, և մենք մտադիր ենք ամբողջապես իրականացնել այս գործընթացը, բայց նաև պիտի ընդգծեմ, որ շատ կարևոր է, որ մենք ընթացս արձանագրենք այն պրոբլեմները, որոնք արդեն իհայտ են եկել, և արձանագրենք և արձագանքենք այս խնդիրներին, որոնք կանխատեսելիորեն կարող են իհայտ գալ, և այս ճանապարհով համակարգված առաջ ընթանանք։